Բայց ձեզ իմ առաջին եւ միակ հարցը ուղղված է պարոն Միրզոյանին։ Տարածաշրջանային սեմինարի ընթացքում Արևելյան Եվրոպայում ԵՄ դեսպանների հետ հանդիպման ժամանակ դուք ասացիք, որ անվտանգության գոյություն ունեցող ճարտարապետությունը արդյունավետ չէ։ Արդյոք մենք պիտի Երևանից այդ հայտարարության ֆորում կամ վերաձևակերպում ԱՊՀ երկրների Ռուսաստանի հետ համագործակցության եւ հնարավոր է արդյոք որ Երևանը փնտրելու է նոր ռազմավարական գործընկերներ, օրինակ Եվրոպայում։ Շնորհակալություն հարցի համար։ Դուք մեջ բերեցիք իմ երեկվա խոսքերը, կարծում եմ ճիշտ կլիներ նաև փոխանցել ամբողջական համատեքստը։ Ես իհարկե խոսում էի նախ եւ առաջ ընդհանրապես աշխարհում տարիներ շարունակ, տասնամյակներ շարունակ գոյություն ունեցած անվտանգային ճարտարապետության մասին եւ այն մասին, որ վերջին տարիներում առհասարակ մի շարք տարածաշրջաններում այդ ճարտարապետությունը այդքան արդյունավետ չի աշխատում, բայց իհարկե նաև խոսում էի մեր մասին, չեմ ուզում ժխտել, մենք ինքներս մեր ոչ լավ փորձից տեսանք, որ այդ ճարտարապետությունը չի աշխատում, մենք ինքներս հարկադրված եղանք փորձել վերակազմավորել, վերաքննել կամ, չգիտեմ, կատարելագործել այդ անվտանգության համակարգը եւ այդ գործընթացը շարունակական է։ Մասնավորապես անդրադառնալով հարցին այն մասին, թե մենք արդյոք պատրաստվում ենք վերաֆորմատավորել մեր դաշնակցային հարաբերությունները Ռուսաստանի Դաշնության հետ, ուզում եմ շատ ուղիղ պատասխանել՝ ոչ։ Ոչ, մեր պարտավորությունները եւ իրավունքները եւ մեր մտադրությունները միմյանց նկատմամբ հստակ գրված են թղթի վրա, ստորագրված են, վավերացված են եւ դրանք որևէ մեկը չի լուծարել։ Չմոռանաք հավանել տեսանյութը եւ բաժանորդագրվել Civic AM-ի YouTube-յան էջին։